Պարոն Բագրատյան երեք տեղ ունեցավ Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև և Շարլ Միշել հանդիպումը։ Հանդիպումից հետո Շարլ Միշելը հայտարարել է, որ երկու կողմերին հորդորել է, որպեսզի նաև անդրադարձ կատարվի հանդիպումների ընթացքում էթնիկ հայ բնակչության խնդիրներին։ Ինչ եք կարծում, սրանով նշմարվում է, որ Իլհամ Ալիևը արդեն փորձում է համակերպել այն մտքի հետ, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծված չէ և այնտեղ ինքնորոշման խնդիր կա։ Նախ ասեմ, որ մինչև Եռակողմ հանդիպումը տեղի ունեցել երկկողմ հանդիպում Շարլ Միշելի և Նիկոլ Փաշինյանի միջև, որտեղ Հայաստանի Հանրապետության վարչապետը հստակ դրել է Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման վերաբերող խնդիրներ, այդ թվում նաև հումանիտար խնդիրներ, ինչպես նաև Եվրամիության կողմից հայտարարված 2.6 միլիարդ դոլարի ներդրումային փաթեթի խնդիրը։ Այս երեք հարցերը քննարկել են մինչ Եռակողմ հանդիպումը, և որից հետո արդեն տեղի ունեցել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև Եռակողմ հանդիպումը, այդտեղ կարևորել են կոմունիկացիոն խնդիրները, սահմանագծման խնդիրները, հումանիտար խնդիրները, ինչպես նաև առանձնազրույցի առանձին հատվածների քննարկումը տեղի ունեցել արդեն Եռակողմ ֆորմատով, և այստեղ ամենակարևորը, որ կուզենայի նշել, այո, հենց ձեր նշած Շարլ Միշելի այն հարցներ, որ Ղարաբաղի էթնիկ բնակության հետ կապված ինչպիսի լուծումներ է տեսնում Ադրբեջան և Հայաստանը, և այո, դա ապացուցում է, որ այլևս Եվրոպական միությունը հատուկ ուշադրության է արժանացնում Արցախի խնդրին, և այն, ինչ որ հայտարարում էր Իլհամ Ալիևը, իբրև թե Արցախի հարցը այլևս գոյություն չունի, չի համապատասխանում իրականությանը։ Ինչպես նշեցիք, անդրադարձ է կատարվել նաև կոմունիկացիաների բացմանը, ու հատկանշական է, որ ևս մեկ անգամ անդրադարձ չի կատարվում այդ հարցի մեջ միջանցքին։ Սա կարծես թե ևս մեկ դրական տեղաշարժ է Հայաստանի համար, այո։ Այո, միջազգ որպես այդպիսին, ինչպես դիտարկում է հատկապես ադրբեջանական կողմը, չի դիտարկվել, որովհետև այդպիսին չի լինելու։ Հումանիտար խնդիրներից կարծես թե պետք է անդրադարձ կատարվի մեզ համար ամենակարևորին։ Ինչու գերիների վերադարձման պրոցեսը երկարում է, և ինչն է հիմնական խնդիրը։ Տեսեք, Ադրբեջանը ցանկանում է միջազգային հանրության ներկայացնել լրիվ այլ պատկեր, իբրև թե նրանք այլևս պատերազմից հետո զինված խմբեր են, որոնք ահաբեկչական նպատակներով մուտք գործել Ադրբեջանի տարածք։ Այնինչ իրականության մեջ Եռակողմ հայտարարության ժամանակ նոյեմբերի 9-ին Ռուսաստանի նախագահ հստակ հայտարարեց, որ պատերազմի ընթացքում բոլոր գերիները պետք է առանց հաշվարկի, առանց որևէ համաձայնագրման վերադարձեն ռազմագերիներին, վերադարձվեն իրենց երկրները, և այդտեղ մտնում է նաև այն 38 հոգին, որոնք այս պահին գտնվում են Ադրբեջանում, և կարծում եմ, որ պետք է և Իլհամ Ալիևը հասկանա, որ միջազգային հանրությանը, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնության նախագահին տրված խոստումներ են, և պետք է դա առանց սակարկման վերադարձնի Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ Ռուսաստանի Դաշնությանը այս պահին որքանով է ձեռնտու, որպեսզի Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծվի և լուծվի ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Կարծում եմ, Մինսկի խումբը հենց այն ֆորմատն է, որով ողջ ընթացքը Արցախի հարցի կարգավորման հենց այս խմբով է պայմանավորված, այդ խմբի գործունեությամբ։ Եվ անկախ ռուս-ուկրաինական հակամարտությունից պետք է այդ ֆորմատը գործի առնվազն Արցախի հիմնախնդրի լուծման հետ կապված, որովհետև այլ ֆորմատ ընդունելի չի լինելու կողմերի կողմից, պաշտարապես Հայաստանի Հանրապետությունը բազմիցս հայտարարել է, որ Մինսկի խումբը մնում է այն եզակի կառույցը, որը պետք է հենց լուծի Արցախի հիմնախնդրի կարգավորումը։ Մեր արտաքին հարաբերությունների վրա որքանով է ազդում խորհրդարանական ընդդիմության ներկայիս գործելաոճը։ Խորհրդային ընդդիմության գործելաոճը, իմ կարծիքով, կարելի է բաժանել երկու մասի։ Մի մասը, որը ուղղված է արտաքին դաշտին, հիմնականում արտաքին խաղացողներին, Եվրամիությանը, Միացյալ Նահանգներին, նաև ինչ ոչ Ռուսաստանին, այդ մասով այն դժգոհությունները, որ խորհրդանական ընդդիմությունը արտահայտում է Արցախի հետ հարցի հետ կապված այդ կարգավորման ընթացքի վերաբերյալ, նրանք լուրջ մոտեցումներ են, որ պետք է նաև այո հաշվի առնի միջազգային հանրությունը։ Երկրորդ մասը, որը ուղղված է ներքաղաքական իրադարձություններին, սա կարծես թե, այսպես ասենք, սոցիալական հենարանը չի գտնում։ Այսինքն մարդիկ, ովքեր որ կարծում են, որ
իշխանափոխություն այս պահին երկրին պետք չի, շատ ավելի մեծ տպավորություն այնպիսին է, որ ավելի մեծ մասը մեր ժողովրդի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծ մասը պատրաստ չեն նոր ընտրությունների, նոր իշխանափոխության, հաշվի առնելով, որ մենք ծանր պատերազմ ունեցանք, ծանր հետևանքներով պատերազմ ունեցանք և այս COVID-ի հետ կապված խնդիրները, այսինքն ընտրությունները 2021 թվականի, սրանք բոլոր այդ տուրբուլենտությունը որևէ մի երկրում իհարկե ինքը ստրեսացին է և մեր քաղաքացիները պատրաստ չեն ևս մի քանի ստրեսներ տանելու, որովհետև իսկապես անհրաժեշտություն կա խաղաղվելու, հասկանալու, իմաստավորելու, վերարժևորելու և որևէ մեկը չի ասում քաղաքական պայքար չպետք է լինի, իհարկե պետք է լինի, բայց այն տեմպ, այն ոճը, որով քաղաքական ընդդիմությունը, խորհրդարանական ընդդիմությունը առաջ է տանում իր օրակարգը ներքաղաքական հարթության վրա, կարծում եմ առնվազն քաղաքացիների մեծ մասի կողմից դեռ չի ընդունվում։ Եվ այսպիսի մեկ հարց է հետաքրքրում, չնայած որ ընդդիմությունը նշում է, որ հանրային լայն արձագանք է ստացել իրենց անհամազանդության ակցիաները, այդուամենայնիվ և իշխանականները և տարբեր կազմակերպությունները, ովքեր հաշվարկներ են իրականացնում, ցույց է տալիս թվերը, որ հանրային լայն ընկալում չկա։ Այդ դեպքում երեք շաբաթից ավել այս ամենը երբ որ շարունակվում է, հանուն ինչի այդքան ռեսուրսը պետք է ծախսվի։ Կարծում եմ, միգուցե հանրային կարծիքի ուսումնասիրության որոշակի բազան ընդդիմությանը այլ կարծիք է ձևավորել, որ հնարավոր է գեներացնել դժգոհության այդ ալիքը։ Կարծում եմ, հաճախ մենք իսկապես խաբուսիկ էֆեկտներ ենք ունենում մեր կարծիքի մեջ, մեր տպավորությունների մեջ, և հնարավոր է, որ նաև այսպիսի որոշակի սոցիոլոգիական ֆոկուս խմբերի ոչ ճիշտ աշխատանքի արդյունքում է ձևավորվել այդ կարծիքը, և նաև հաշվի առնելով, որ ասենք Արցախի հարցում որոշակի փուլ է մտնում, և այս մենք հանդիպումների այս ընթացքը անհանգստացրել է ընդդիմադիրներին, և որոշել են այդ առիթը օգտագործել ընդհանուր դժգոհությունը գեներացնելու համար, և կարծես թե նաև ասենք իրենք միգուցե նաև երկրորդ խնդիր են դրել, ոչ թե հայտարարությունը, որ գնում ենք իշխանափոխության, գնում ենք այլ, այլ նաև երկրորդ խնդիր են դրել, որ պատրաստել իրենց քաղաքական ուժը ավելի արդյունավետ կառավարման, ավելի պատրաստ լինելու որևէ շրջադարձային իրավիճակների ժամանակ, որ հնարավոր է որևէ երկիրայթում նաև Հայաստան աշխարհաքաղաքական որոշակի վայրի վերումների ընթացքում լինի մի պահ, որ անհրաժեշտություն լինի, օրինակ, նոր ընտրությունների, արտահերտ ընտրությունների և այլն, պատրաստելն են նաև։ Կարծում եմ, այդ մարտավարությունն եմ ես տեսնում առնվազն։ Շնորհակալ ենք։